Rusmanel, Usakzagan, Gondagalutelen. Եվ մենք հանգստանանք, որ ես ինքս մի ամիդ էի, որտեղ կարծեմ, որ կատարյալ երկիր մներ, ամեն ինչ լավ էր, կատի և մեղրի երկիր էր, մինչտեղ իրականությունը իհարկե մենք գիտենք, որ բոլորովին նագարան էր, որ ինչպես երկրորդ կամ երրորդ հանրապետության զարգումը եղավ ցավալի ուժեղ ցավով և բլուզումով, նույնպես առաջին հանրապետության ծագումը եղավ շատ ծանր և դժվար, ամեն ինչ փլուզվեց և փորձեցին այն ղեկավարները, որոնք այն ժամանակ իրենց սահմանապակ կարողությամբ պահպանել և ստեղծել մի պետություն, որը գոյություն չէր ունեցած հարյուրավոր տարիների ընթացքում։ Այն տարիները հետաքրքրական էր, կային այստեղ հավատացյալ և իրենք կհարգեմ կոմունիստներ, բայց հիմնական բոլոր այն գործոնկերները այն տարիներում հասկացան այդ գործի կարևորությունը, կաչավերեցին ինձի գովնակի օրեն, ամեն ձևով փորձեցին օգտագործել ուղղալ, նույնիսկ սիրելի Աշոտ Հարությունյանը, որ արխիվներու դրորենն էր, այն աստիճանին համարձակ եղավ, որ Դանիել ներս ինձ արխիվներու ամենախորում սենյակը և մատնանշել, որ Աբասիկ ձեր նյութերը այստեղը։ Ես իրանքը չէ կնարհացնել կարող եմ նայել, եմ ինչը չէ, ինքը չէ կարող ասել, նայեցեք, բայց այդ բարի գամկը արդ